Wolken werden zusammen kaputt, mein Kollege hier ist nur ein Bursch, weil du mir nicht hier noch nicht, ich habe nur noch mit Arbeiten, dass das kann hier noch nicht, weil ich muss Elektronen sagen, hier ist Եվ պետք է ասեմ, որ աշխատանքային խմբում ես այդ ձայները, այսպես ասենք, այնպես չէին, որ բոլորը միանշանակ կապված էին այս կամ այն եղանակին, ես ինքս համարում եմ, որ էլեկտրոնային սարքերը, պատշաճ սարքերը եւ այն սարքերը, որոնք այժմ կիրառվում են բազմաթիվ երկրներում, այսպես նաեւ եվրոպական, ամերիկայում նմանատիպ սարքեր կարող են օգտագործել, որոնք պաշտպանված են, սակայն աշխատանքային խմբի անդամներից զգալի մասը համարեց, որ վաղաժամ է եւ երկու հասարակությունը բանվստահություն միանգամից նաեւ այս փուլում բուն քրեական փուլում հնարավորություն ունձեռել է էլեկտրոնային սարքեր կիրառելու միգուցե ժամանակավոր հետ է։ Եվ մենք կանգառանք այն տարբերակները, որ իրականացվելու է թղթային քրեական։ Ես գիտեմ այն մտահոգությունները, լսել եմ արդեն այն մտահոգությունները, որոնք վերաբերում են գոմ այդ գործընթացի, դակիչ եւ այլն։ Եվ հասկանում եմ, որ այստեղ կա մտահոգություններ, ասեմ, որ ինքս մշակել եմ նաեւ հայընտրանքային տարբերակ, որը մենք աշխատանքային խմբում դեռևս չենք քննարկել, բայց եթե ձեզ հետաքրքրի, որտեղից հետաքրքրի նաեւ ձեր կարծիքը հայընտրանքային եղանակի վերաբերյալ, ես պատրաստ կլինեմ ներկայացնելու։ Իմ կարծիքով այն եղանակը, որ ես համառաջարկում, ավելի թույլ կտա վերահսկել հանձնաժողովի անդամների գործունեությունը եւ համառարմամբ իրապես բարձրացնել վստահությունը այդ քրեական քուրի նկատմամբ։ Այնուամենայնիվ այս պահին կա օրենքում մի առաջարկություն, այդ առաջարկության ելույթը դուք գիտեք, այն ունի դրական եւ բացասական կողմերը, ես դրա վրա կամ այն, որ դեռեստեղ վստահեմ, որ կանչեմ ամենայն հավանականությամբ կհնչի ընդհանրադատություն այդ մեխանիզմի հետ կապված, եւ վերջում ես կփորձեմ ձեզ ներկայացնել այն տարբերակը, որը ես պատկերացնում եմ, միգուցե դուք դրա վերաբերյալ նաեւ ներկայացնեք ձեր դիտորոշումը։ Երրորդ փուլը դա ձայների ամփոփումն է։ Ձայների ամփոփման փուլը, որ իմ կարծիքով ունի որոշակի դրական կողմեր, այն մոտեցումները, որ առաջացել են, մասնավորապես այն, որ կուրսակցությունների վերաբերյալները միմյանցից տարբերվում են, տարբերվելու են իրենց ունենով, ինչ հնարավորություն կտա ավելի հեշտ վերահսկել արդյոք վերաբերյալները հայտնվեցին մի կրծակից մյուս կրծակի վրա, թե ոչ։ Այնուամենայնիվ այստեղ կա մի մտահոգություն, որ երբ արդեն քրեատիվները պետք է բաշխեն կուսակցության տեխնացիաների միջև, զուտ կուսակցության տեխնացիաների միջև կարող է լինել կասկածանություն միմյանց նկատմամբ, այսինքն իրենք չվստահեն, որ կուսակցության վստահվածան ու պատշաճկը կարողանա վերահսկողություն իրականացնել, և մի կուսակցության շրջանակներում մի տեխնացիոյի քրեատիվները սխալմամբ կամ դիտավորյալ չհայտնվեն, ենթադրենք մեկ այլ տեխնացիոյի դրսակի վրա, այսինքն ամփոփման երկրորդ փուլի մասին է խոսքը, և հաշվարկում է, թե որ տեխնացում, կոնկրետ որ տեխնացում քանի ձայն է ստացել։ Այս մտահոգությունը առաջացում է ցավոք սրտի որոշակի հետևանքով, որովհետև նման կասկածանություն ցավոք սրտի մեր հասարակությունը մարկա է, բայց քիչ հավանական եմ համարում, որ միմիայն ԶԼՄ-ը որպես ներկայացուցիչ վստահված ունենալու նպատակով այսօրվանից ինչ-որ մեկ արհեստական ԶԼՄ-ը ստեղծի, ոչ միայն ստեղծի, այլ նաև սկսի աշխատավարձ վճարել, որից եկամտահար գանձվի եւ այլն։ Այսինքն իմ կարծիքով պարոն Կոկոբելյանը մեխանիզմը հետաքրքիր է, դիտարկման արժանի, բայց նորից եմ կրկնում, ես բացեմ ցանկացած ողջամիտ մեխանիզմ կնարկելու համար։ Քանի անձնագիր կա մինչև 2008 թվականը, ես պետք է խնդրեմ, որ մեզ մոտ խնդրեմ կարճ նշվում է, հատուկ նշում է կատարվում, որ լուսանկարը բացակայում է էլեկտրոնային բազայում, դա նշանակում է, որ պետք է կրկնակի ուշադիր լինել, թող երկու վստահված անձ մոտենան ստուգեն այդ մարդու անձնագիրը, այսինքն
մենք իլերումն գործող կարգի ենք առաջարկում դա, հիմա այն որ չկա, չկա, սա մեր երկրի իրավիճակն է, եթե որևէ մեկը, օրինակ, հատկերացնենք մի բան, մի որևէ դոնոր կազմակերպություն, դա ասել, գիտեք ինչ կա, մենք ձեզ տրամադրում ենք այսքան գումար, բաժանեք բոլորին ID քարտեր, մենք էլ ասենք մինչև այսինչ ժամկետը, ID քարտ ցանկացողները կարող են գալ և անվճար ստանալ, չես դնում եմ անվճար բանը վրա, ես ձեզ ասեմ մեր դիտորոշումը, եթե այդպիսի բան տեղի ունենար և լիներ արդյունավետ միջոց, որ մարդիկ իսկապես ով ցանկանա կարողանա ստանալ մինչև հաջորդ ազգային ընտրությունը, մենք պատրաստ ենք հրաժարվելու անձնագրերով քվեարկելուց և անցնելու մեկ այլ մեխանիզմի, և ընտրողը կարող է մասնակցել քվեարկության լինի այն ID քարտերը։ Դա կլուծեր նաև մեկ այլ մտահոգություն այն անձանց, ովքեր համարում են, որ կան ընտրողներ, որ երկար տարիներ բացակայում են, որտեղ հասկանալի է, որ ID քարտը այդ մարդիկ ուղղակի չեն ստանա, եթե երկար բացակայում են։ ID քարտերը ի տարբերություն անձնագրերի տրվում են միայն Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ցավոք սրտի այսօր մենք չունենք նման առաջարկություն և ունենք փաստեր։ Հիմա այն ինչ որ հնչեց այստեղ դա փաստ է։ Մենք ունենք X քանակությամբ անձնագիր, որտեղ լուսանկար չկա, և պարզ է, եթե այդ ընտրողները մոտեցան և գրանցվեցին սարքով, մեծ էկրանի վրա կտեսնեք ինչ որ մի նշում, որի մասին կարող ենք պայմանավորվել, որը նշանակում է, խնդրում ենք հատուկ ուշադրություն։ Ես խնդրում եմ գրությունը պահպանել, դուք տվեք հիմնական զրույցով առավելի պատասխանի։